որ Փաշինյանը կոնկրետ ոչ մի հարցի չի պատասխանում։ Բայց դեռքում ինչ է ստեղ։ Ես մի երկու անգամ որ փորձել եմ կոնկրետ հարցալ եւ պատասխան ստանալ, անջատում էին այդ միկրոֆոնը կամ չգիտես մի հատ իրանց վերած ծնողն դերս վերում է փողերը, չգիտեմ ինչ ասած։ Այսինքն դու հնարավորություն չունեիք մինչև վերջ հարց ու պատասխան սպառվել ստանալու վարչապետի։ Երբեք։ Այսինքն դրանք դեկլարատիվ բնույթ էին կրում։ Այո։ Այո։ Փաշինյանը քանի՞ անգամ։ Ես 4-5 Հիմա իմաց չեմ տեսնում հանդիպել, որովհետև կոնկրետ պատասխան։ Այսինքն իվիճակի չէ՞ այդ խնդիրը լուծել, դուք այդպես եք հասկանում։ Ոչ, իվիճակի չի։ Իվիճակի չի։